Հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիա շարունակում է իր թողարկումը եւ այսօր մեր տաղավարում զրուցելու ենք միջազգայնագետ Հայաքվե միավորման անդամ Արմեն Մանվելյանի հետ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանվելյան, այսպես հերթական անգամ Ադրբեջանի նախագահը այսպես բացահայտում արեց, որ փաստորեն տևական ժամանակ այստեղ ադրբեջանցի մասնագետները, փորձագետները ինչ որ աշխատանքներ են կատարել տեղորոշման, որտեղով պետք է անցնեն Հայաստանի ներսում ինքնիշխան տարածքում էլեկտրական գծերը, ասում են սպառնալիք է ատոմականը ողջ տարածաշրջանի համար եւ վաղ թե ուշ պետք է փակվի։ Այ ինչ է սա, արդյոք սա բացի անվտանգային այսպես կախվածության մեջ գցելու Հայաստանի, բացի սրանից նաև այսպես ուղիղ միջամտություն չէ Հայաստանի ներքին կյանքին, ներքին որոշումներին։ Նայեք, եկեք ձեր հարցը երկու մասի բաժանենք, այն մասին, որ ադրբեջանցի մասնագետներ եղել են Հայաստան, մենք իմանում ենք Ադրբեջանից, այլ ոչ թե Հայաստանի իշխանություն։ Սա իդեպ առաջին դեպքը չի։ Մենք սա երկրորդ դեպքն է։ Առաջին անգամ ադրբեջանցի այսպես կոչված մասնագետները եղել են եւ սոտքի հանքավայրն են հետազոտե կամ ինչ, որի մասին նորից մենք իմացել ենք ադրբեջանցիներից։ Հաջիևն էր ժամանակին հայտարարել, որ իրենց մասնագետները եղել են Հայաստանում սոտքի հանքավայրում եւ այնտեղ ինչ որ ստուգումներ, չափումներ կամ չգիտեմ ինչ են արել։ Սա էլ երկրորդ անգամ է, որ թե իրենց էներգետիկայի մասնագետները եղել են Հայաստանում եւ նորից այս երկու ինֆորմացիան մենք իմանում ոչ թե Հայաստանի իշխանություններից, այլ Ադրբեջանի այսպես կոչված իշխանություններից։ Սա արդեն ինքնին շատ վատ սիմպտոմ է։ Սա խոսում է, որ մենք իսկապես ունենք անվտանգային խնդիրներ, ադրբեջանական կողմը ինչ որ մասնագետներ է ուղարկում, շատ հնարավոր է նախկինում եւս ինչ որ մասնագետներ են եղել։ Այ ինչ սկզբունքով են նրանք այստեղ աշխատանքներ կատարել, ինչ որ վերահսկողություն։ Ես դժվարանում եմ ասեմ ինչ սկզբունքով են աշխատել, ինչ են արել։ Առաջին դեպքում սոտքի դեպքում իրանք իբր թե ուզում էին հասկանալ արդյոք սոտքը գործում է ինչ որ կանոնների համաձայն, թե ոչ, ես չգիտեմ ինչ կանոնների մասն է խոսքը։ Այս անգամ հայտարարվում է, որ խոսացվել են կամ դիտարկվել են, թե որտեղով կարող են ինչ որ էլեկտրաէներգիա գծերը անցնեն կամ որտեղ կարող է հայկական էներգետիկ համակարգը կպնի, այսպես ասենք, ադրբեջանական հետ, բայց ամեն դեպքում մի բան մնում է պարզ։ Առանց հայկական հասարակության, ու պարզ է Հայաստանի իշխանությունները այսպես կոչված իմանում են դրա մասին, բայց հայ հանրությունը, հայ լրատվամիջոցները դրա մասին իմանում են հետո։ Այն էլ իմանում են ոչ թե Հայաստանի իշխանությունից, այլ Ադրբեջանի իշխանությունից։ Այս դեպքերում, երբ որ օտար երկրից մասնագետներ են գալի, ԱԾ-ն կամ այլ պատկան մարմին չպետք է այդպես վերահսկողություն։ Չէ, ես համոզված եմ, որ ինչ որ վերահսկողություն եղել է, ԱԾ-ն եւ համապատասխան պատկան մարմիններն իրենց անվտանգությունն են պաշտպանել, ուղեկցել են համապատասխան տեղերը եւ եկել են։ Սա խնդիրը ԱԾ-ի մեջ չի կամ մյուս պատկան մարմինների, խնդիրը Հայաստանի իշխանությունների մեջ է, որը փաստորեն գնում է ինչ որ համագործակցության գաղտնի, որի մասին մենք չենք իմանում։ Ոչ հանրությունը, ոչ լրատվամիջոցները, ոչ էքսպերտային հանրությունը չենք իմանում, թե հետո ինչ մարդիկ են, ուր են եկել, ինչ են գնացել, ինչ են ստուգում։ Իմանում ենք դա, երբ որ այդ իրադարձությունները կատարվել են։ Սա արդեն խոսում է Հայաստանի ինքնիշխանության պրոբլեմատիկայի մասին, որ Հայաստանը չունի այնքան ինքնիշխանություն, որ կարողանա իր հանրության հետ ազատ կերպով խոսի եւ ասի, թե ինչ է կատարվում, թե ինչ մասնագետներ են գալու, ուր են գնում։ Նույն այդ Ալև կոչվածի հայտարարությունից իմանում ենք, որ Հայաստանը պետք է փակվի ատոմակայանը, որից հետո Հայաստանը հայտնվում է էներգետիկ կախվածության մեջ։ Պարոն Մանվելյան, իրենք սա նաև ավելի վաղ Թուրքիան էր այս հարցը անդադ առաջ բերում, ասում են, որ սպառնալիք է ողջ տարածաշրջանի համար ատոմակայանը, բայց ի վերջո կա ՄԱԳԱՏԵ-ի այդպես որոշումները, նրանց արձանագրությունները, որով դեռ չի արգելվում, ասում են, որ դեռ կարող է Հայաստանի ատոմակայանը գործել։ Ի վերջո սպառնալիք են տեսնում։ ՄԱԳԱՏԵ-ն մի քանի անգամ շեշտել է, որ մեծամորի ատոմակայանը իրեն սպառնալիք չի ներկայացել, որտեղ եթե այնտեղ լինի փոքր իսկ սպառնալիք, ՄԱԳԱՏԵ-ն ինքը առաջինը կպահանջեր դրա փակվելը։ Եթե ՄԱԳԱՏԵ-ն տենց պահանջեր չի դրում, մնացած ցանկացած պահանջ դա քաղաքական է։ Չունի մասնագիտական, տեխնիկական, տեխնոլոգիական որից է հիմնավորում։ Կա զուտ քաղաքական, Հայաստանը հնարավորինս ծանր իրավիճակ ստեղծել, հնարավորինս մեծացնել Հայաստանի կախվածությունը նաև էլեկտրաէներգիայի բնագավառում, ասենք թե հարևան այսպես կոչված պետությունների հետ
Եվ այս պայմաններում Հայաստանի ինքնիշխանությունը հնարավորինս նվազեցնելու համար, որը ցավոք սրտի այսօրվա գործող ռեժիմի կողմից որոշակի, ասենք ասենք, արձագանքի արժանում, իսկ նրանք գնում են այդ գործարքների մեծ թշնամի պետությունների հետ։ Այդ վտանգը հիմա ռեալ կա, որ բացի տնտեսական առումով, քանի որ շատ են, հա, օրինակ ասում, որ այս սահմանափակումների պայմաններում հնարավոր է, որ արդեն թուրքական շուկան որպես այլընտրանք դառնա։ Հիմա էներգետիկ առումով եւս այդ նույն վտանգը չկա, որ Հայաստանը արդեն կախվածություն միանշանակ կա, որտեղ եթե դու սկսում ես էլեկտրաէներգիա ներմուծել այլ երկրից, առավել եւս Ադրբեջանից, իրենք ասում են մենք ձեզ այլընտրանք կդառնանք։ Դա իրենք չեն կարող այլընտրանք լինել, դա կեղծիք է, դա սուտ է։ Իրենք կարող են սպառնալիք լինել, իրենք իրենց սպառնալիքը կամ իրենց ազդեցությունը Հայաստանի էներգետիկ դաշտում իրենք ցանկանում են մեծացնել, ստեղծել կախվածություն, որը իրենք ասենք այսօր փորձում են անել դիզվառելիքի կամ ընդհանրապես վառելիքի շուկայում, չէ՞։ Օրինակ համար այս վերջերս թվեր տպագրվեց, որ պարզվեց Հայաստանը մինչև 17 միլիոն դոլարի ապրանք է ներմուծել հիմնական դիզվառելիք եւ փոխարենը ինչ որ 900 քանի դոլարի ապրանք է ուղարկել դեպի Ադրբեջան։ Իսկ երբ որ դու 17 միլիոն ներմուծում ես 900 դոլարի ապրանք ես ուղարկում, սա նշանակում է դու նորից հայտնվում ես տնտեսական եւ էներգետիկ կախվածության մեջ։ Ճիշտ է, ինքես պահին մեծ թվեր չեն եւ տենց չի, բայց մի բան պարզ է, առաջինը, որ կա այստեղ մեծ դիսպրոպորցիա, իսկ դու ավելի շատ ներմուծում ես, քան թե արտահանում այդ երկիրը, նշանակում դու արդեն կախվածության մեջ ես։ Եթե 10 միլիոնը, 17 միլիոնը վաղ ասված չանի վաղ թե ուշ դառնա 172 միլիոն դոլար, դա սարսափելի քո կախվածության մասն է խոսում։ Իսկ այդ բալանսավորումը ինչպես պետք է պահպանվի։ Դե եթե մենք ունենայինք ինքնիշխան պետություն լինեինք, այլ ոչ թե կախվածության մեջ Թուրքիայից եւ Ադրբեջանից տանդեմից, որից մեջ ուզում ենք ավելի խորանանք, ապա Հայաստանը պարզը կպարտադրեր, որ բայց օրինակ իշխանությունները իրենք ինչ են ասում են մենք ապահովում ենք այդ դիվերսիֆիկացիան, ռուսական, եվրոպական, ինչ չէ նաև ադրբեջանական այդ շուկան, այսինքն չեն ասում, որ մենք կոնկրետ ադրբեջանական շուկայից կախվածության մեջ ենք։ Նայեք, օրինակի համար մենք Ռուսաստանից նույն դիզվառելիքը ներմուծում ենք, բայց դրա փոխարեն մեր ահռելի թվն է ապրանք ենք արտանում դեպի Ռուսաստան։ Մեր արտահանման մոտապես առույցի բաժինը, հատկապես գյուղատնտեսական ապրանքների, պատրաստի ապրանքների գնում է ռուսական շուկա։ Հետևաբար մենք դից կոմպենսացնում ենք այն դիզվառելիքային ներմուծումը, որ մենք իրականացնում ենք Ռուսաստանից։ Այսինքն եթե նույն պրոպորցիաները լինեն, ես էլի կարող եի ասել, որ հա, ինչ որ փոխադարձ երկկողմ գործընթաց է գնում, բայց չկա երկկողմ գործընթաց, կա միակողմ կախվածության մեծացման գործընթաց, որտեղ կան եկել 900 դոլարը 17 միլիոն դոլարի հետ ոչ մի կերպ չես կարող համեմատել, ոչ տոկոսային առումով, ոչ մի ձևով։ Հետևաբար երբ որ ձեզ այսինքն կամ մեր բնակչությանը փորձում են խաբել, ասելով որ իբր թե ինչ որ դիվերսիֆիկացիա է գնում, չէ, չկա ոչ մի դիվերսիֆիկացիա, կա կախվածության մեծացման գործընթաց, մի քաղաքականություն որ Ադրբեջանն ու Թուրքիան համատեղ վարում են, հիմա էլ դա կպել են ատոմային կայանի փակման պահանջով, որը ընդհանուր առմամբ Հայաստանի կախվածությունը էլ ավելի մեծացնում։ Իսկ այլընտրանքը ենթադրենք, հա, այդ իրենց նպատակին հասան ճնշումների միջոցով եւ ատոմականը, այսպես այլևս դադարեց գործեց, որն է դրա այլընտրանքը լինելու, ինչ պետք է արվի, որն է էներգիայի հետ Նայեք, դրան այլընտրանք չկա, ատոմակային։ Ինչ-որ շրջան քննարկում են այլընտրանքային տարբերակ։ Ատոմակային այլընտրանք չկա, իրենց քննարկած կամ այսպես կոչված ժամանակ առ ժամանակ այսպես կոչված մոդուլային կայանը ինքը նույնպես այլընտրանք չի, այսօր մեծամորի ռեակտորին։ Թեկուզ իր ուժային առումով, այսինքն մեր մեծամորի ատոմակային այդ ռեակտորը մոտավորապես 400-ից 420 մեգավատ հզորություն ունի, մոդուլայինների մաքսիմալ հզորությունը 300 մեգավատ է։ Դու չես կարող 400 մեգավատանոց ռեակտորը փակես, բերես ինչ որ 300 մեգավատանոց կայան կառուցես, շատ ավելի թույլ, շատ ավելի փոքր, որ նաև քո վրա շատ սարսափելի թանկ գին է նստելու։ Որտեղ այն պայմանագիրը, որ հիշում եք, Վենսի հետ կնքվեց, այնտեղ խոսում էր, որ այդ մոդուլային կայանը պետք է արժանա 5 միլիարդ դոլար, իսկ դրա սպասարկումը եւս 4 միլիարդ դոլար, դա սարսափելի թանկին է։ Այսինքն փակել գործող ատոմակայանը եւ դրա փոխարեն ինչ որ գերտ թանկ ինչ որ բան բերել, դա հանգեցնելու է մի բանի։ Հայաստանում էլեկտրաէներգիայի գները կրկնակի, եթե ոչ երակի կթանկանան։ Պարոն Մանվելյան, ես նաեւ ուզում եի անդրադառնալ ուրբաթ օրը
Ավետիք Չալաբյանի գործով հերթական դատական նիստն է սպասվում, ինչ սպասումներ կան, ինչ փուլում է։ Նայ, քանի որ այսօր իդեպ փաստաբանների խումբը Ավետիք Չալաբյանի հայտարարություններ տարածել, որտեղ հստակերպով շեշտել են մի քանի բան։ Առաջինը, որ գործը ամբողջովին ծերից էր կարված է, այսպես ասենք, իրենց անունով կոչենք, այն կեղծ է։ Ավետիքը ոչ մի փաստով չի ընդունել իր մեղքը։ Երկրորդ իրանք շեշտում են, որ նույնիսկ այս 2 ամիսների ընթացքում ինչ Ավետիքը գտնում է անազատության մեջ, ոչ մի գործ իր հետ քննիչներ չեն վարել, այսինքն քննիչը ոչ մի անգամ չի հանդիպել, ոչ մի գործողություններ չեն եղել, վերցրել է միայն իր այդ հեռախոսի եւ այդ հեռախոսի ինչ որ մասնագիտական, թե փորձագիտական քննություն է իրականացվում։ Բայց Ավետիքի 2 ամիս փակելու պատճառը մինչև հիմա չի հիմնավորում, թե ինչու եք, եթե հեռախոսն եք ուզում ստուգեք, հեռախոսը կարայիք վերցնեիք, տանեիք, ստուգեք։ Իրեն ինչի համար եք 2 ամիս փակել։ Սա մի անգամ եւս ապացուցում է, որ Ավետիքը իր քաղաքական հայացքների եւ իր ազատ խոսքի համար, իր քննադատության համար, շատ հիմնավոր քննադատության համար, որ կա այսօրվա ռեժիմի դեմ, դրա համար հետապնդումների ենթարկում, այսինքն մենք գործ ունենք քաղաքական դասական քաղաքական հետապնդման հետ։ Եվ փորձում են այդ 2 ամսով պատժել։ Սա պատժի ձևերից մեկն է։ Իսկ ինչ վճիռ է ակնկալվում օրինակ ուրբաթ։ Նայեք, ուրբաթ օրը քննվելու է մի հարց, այսինքն կալանքը երկարացնել թե ոչ։ Մենք հույս ունենք եւ փաստաբանական խումբն էլ Ավետիքի Չալաբյան հույս ունի, որ գոնե ինչ որ չափով արդարությունը փորձ կարվի վերականգնել եւ գոնե ինքը ազատ կարձակվի։ Այսինքն չի երկարացվի խափանման այս միջոցը, որի համար ոչ մի հիմնավորում չկա։ Նայեք իշխանության ներկայացուցիչները խորհրդանում քննարկումների ժամանակ ինչ հարց են բարձրացնում, ասում են ոնց է ստացվում, որ երբ որ ընդդիմադիր որևէ անձի նկատմամբ քրեական գործ է հարուցվում, դատավարություն է գնում, էլ անկախ մեղադրանքից թե նա ինչու է մեղադրում, միանգամից այսպես վիճակավորվում է քաղբանտարկյալ, այդպես մեծ աղմուկ են ընդդիմադիր շրջանակները բարձրացնում, ասում են էլ չեն խորանում, թե որն է մեղադրանքի ինչու մենակ հասկացվում։ Նայեք, հենց այսօրվա հայտարարությունը փաստաբանների խմբի հստակերպով ցույց է տալիս, որ այնտեղ մեղադրանք չկա, այսինքն այսօր գործող քաղաքական ռեժիմը, որը ունի ճնշման տարբեր լծակներ, թվում նույն քննչական կոմիտեն, նույն դատախազությունը, մասամբ նաև դատարանները, ինքը ընդհանրապես հաշվեհարդար է տեսնում այն մարդկանց դեմ, ովքեր իրենց քննադատում են։ Սա է։ Դրա համար մնացածը թե ինչ քրեական գործով են։ Պարզա այնտեղ չեն գրելու, որ ասենք թե Ավետիք Չալաբյանին ձերբակալել են քաղաքական քրեական գործով։ Ինչ որ այդ կեղծ բան պիտի մոգոնեն, ինչ որ կեղծ մոնտաժված տարբեր, չգիտեմ, ինչ որ ձայնագրություն պիտի գնա, որի հիման վրա փորձեն մարդուն փակեն 2 ամիս սուտ իրեն պատժելու համար։ Արգելելով շփվել ընտանիքի անդամների հետ, արգելելով շփվել ասենք թե երեխաների հետ, չէ՞ ասենք թե երեխաների հետ շփումը խեք արգելում կամ կանոջ հետ շփումը խեք արգելում։ Մինչ այս պահը չի թույլատրվում։ Ոչ, մինչ այս պահը ոչ մի թույլատրություն չկա։ Սա պատժի ձևերից մեկն է, այսինքն չեն կարողանում մարդուն բանտարկեն իրենց կեղծ գործերով, շատ լավ հասկանում են, որ այդ գործերը դատարաններում կքանդվի։ Իրանք ասում են լավ, կարանք 2 ամսով փակեն, փակում են 2 ամսով։ Կարանք եւս 2 ամիս չգին տնային կալանք տննել, ինչ որ էլի ամենադաժան պայմաններում, որ տանը պիտի մնա, բայց ոչ մեկի հետ չպիտի շփվի։ Իրանք գնալու են ամեն տեսակի ստորության։ Այդ առումով կարող եք չկասկածել։ Եվ փորձելու ենք մարդիկ, ովքեր ակտիվ են քաղաքական դաշտում ընդդիմության կողմից, իրենց նկատմամբ այդ քրեական գործերը հարուցեն, որպեսզի իրենց հնարավորինս մեկուսացնեն հասարակությունից, մեկուսացնեն իրենց ընտանիքից, դրա միջոցով վախի մթնոլորտ ստեղծեն նաև մյուսների մոտ, ովքեր որոշակի ակտիվություն ունեն քաղաքական, որ տեսեք, ձեզ նույն բանը ձեր գլխին կբերենք։ Սա է, այսինքն եւ կներեք, եւ դա հստակ կերպով քաղաքական գործ է։ Պարոն Ավելյան, իսկ եթե այդ մեղադրանքները, որոնք առաջ դրված են իսկապես, այսպես հաստատվեն, ենթադրենք, ոչ միայն Ավետիք Չալաբյանի, մյուս ընդդիմադիր գործիչների դեպքում, այդ դեպքում ինչ է։ Բառացիորեն ես վերջերս բանտից ազատ արձակվեց Կարապետը Պողոսյանը, որը գյումրեցի հայտնի էլի ընդդիմադիր քաղաքական գործիչ է, չլինել ոչ մի քաղաքական կուսակցության անդամ, ակտիվ կերպով քննադատում է այսօրվա ռեժիմին։ Մարդուն տարան, կալանավորեցին, մի քանի ամիս պահեցին, հետո դատարանը մեղադրանքը չեղյալ հայտարարեց։ Այսինքն մարդուն անիմաստ տեղ ամիսներով, սա առաջին դեպքը չէ, որ Կարապետին տանում են եւ 2 ամսով բանտարկում են։ Առաջին դեպքը չէ։
Նույնն էլ իդեպ Ավետիք Չալաբյանի դեպքում սա էլ առաջին դեպքը չէ, երկրորդ դեպքը վրիանտ անում են ամիսներով կալանավորում են առանց որցե լուրջ քրեական ինչ որ քրեական գործի։ Նույն Ավետիքի առաջին գործը, որը փակվել էր, ինքը ասենք թե վերաքննիչը եւ վճռաբեկը չեղարկել են։ Ու հիմա նորից են նույն բանը անում։ Այսինքն հստակ կերպով պարզ է, որ այս բոլոր գործերի 99%-ով կարող է ինչ-որ մի տոկոս լինի, բայց գործերի 99%-ով կեղծ է։ Չէ, ասենք թե միայն հիշենք ընտրությունների շրջանում 700-ից ավելի ընդդիմադիր ակտիվիստ էր ձերբակալվել, հիմա մեծ մասը ազատության մեջ է։ Մենք ընկեր ենք ունեցել Գյումրիից մեր ընկերներից մեկին, որին նույնպես անցյալ տարի դեր տարան 2 ամսով կալանավորեցին։ 2 ամսվա ընթացքում ոչ մի քննչական գործ իրancs չի իրականացվել։ Քննիչը նույնիսկ մեկ անգամ այդ 2 ամսվա ընթացքում չի անում։ Հետո գործը կրճատվել, իրancs ազատ են արձակի, հարց է առաջանում։ Հիմա այս մարդիկ քաղաքական բանտարկյալներ են, թե քրեական։ Պարզորեն քաղաքական նկատառումներով են ձերբակալել։ Նորից եմ կրկնում, ցավոք սրտի Հայաստանում այս 2 ամսվա կալանքը դարել է պատժի ձևերից մեկը։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր ընդդիմության ներկայացուցիչներն են, եւ 2 ամսով տանում կալանում, նրանց 99%-ը ես ձեզ հավաստիացնում եմ, ոչ մի քրեական գործը չկա, նրանք քաղաքական բանտարկյալներ են, ոնց որ այսօր Ավետիք Չալաբյանն է այդ նույն քաղաքական բանտարկյալը։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Ավելյան, զրույցի համար։ Հարգելի հաստատիտողներ, մեր տաղավարում զրուցում ենք միջազգայնագետ Հայ Աքվե միավորման անդամ Արմեն Մավելյանի հետ։ Շնորհակալ եմ հետևելու համար, կհանդիպենք։